Մարինե ջան, չէ, մենք չենք անջատի։ Անպայման կապի մեջ կլինենք, այսինքն ուղի եթերում կլինենք, բայց եթե տեխնիկական խնդիրներ լինի, նորից կմիացնենք, այսինքն եթե կապը շարժվում ենք հիմա, մի շարժման մեջ ենք, եթե ինչ-որ մի հատվածում կապը լավ չլինի և արհեստականորեն անջատվի, մենք անպայման կմիանանք նորից։ Մենք հզոր ենք բոլորով, միասին, Այդա ջան, մերսի, ապրեն մեր բոլոր այն տղաները, ովքեր որ հիմա սահմանի վրա են, մեր արածը իրանց տվածի դիմաց ոչ մի բան է, նրանք իրանց ամենաթանկն են տալ, իրանց կյանքը։ Թացով ես արել, իրավունք ես թացով սրպես։ Ովքեր որ նոր են միացել մեզ, ասեմ, որ մենք Բրյուսելի մեջ ենք հիմա գտնվում, մեքենաներով խաղաղ երթի ենք մասնակցում, հարյուրավոր հայրենակիցներ են եկել, ամեն մեկը իր մեքենայով միացել է մեր խմբին, նաև Հոլանդիայից կան և Բելգիայի տարբեր, այսինքն սահմանակից երկրներից էլ կան, ովքեր որ մոտիկ են ավելի ապրում Բելգիային, նրանք էլ են միացել մեզ։ Եվ նաև մեր մեջ կա մի հատ մեծ մեքենա, որի վրա շատ մեծ էկրան է դրած և ձայնով, փաստորեն այնպիսի ձայնով, այնպիսի ձայներ են հիմա Բրյուսելում լսում, նույն ձայները ինչ որ Ստեփանակերտում այդ ռմբակոծությունից առաջ, երբ որ տագնապի ձայն է գալի, փաստորեն հենց հիմա իրանք այդ ձայներն են լսում և փոքր ֆիլմ ենք պատրաստել, ցույց ենք տալի, թե ինչպիսի վայրագություններ է տեղ ունենում, ինչպիսի զենքեր են օգտագործում մեր վրա, կասետային ռումբեր, որոնք որ մարդասիրական բոլոր չափանիշներին դեմ է։ Կարեն ջան, Օհանյան Կարեն ջան, քո մոտից է երևի կապի, մոտ մենք ուղի եթերում ենք հիմա։ Մենք գտնվում ենք հիմա Բրյուսել քաղաքում, Երևան ջան։ Բարևներ նաև Գորին, ով գտնվում է Ֆրանսիայում։
Շնորհակալություն լավ բառերի համար, որ գրում եք, քաջալերում եք մեզ, որպեսզի այսպեսի բաներ շարունակական լինի, կազմակերպված, բոլորս միասին կարողանանք մեր ձայնը բարձրացնել Եվրոպայում, քանի որ կան լրատվական ալիքներ, ովքեր որ ճիշտ չեն գնահատում այսօրվա իրողությունը եւ կողմնակի մի կողմին են միայն լսել կամ պաշտպանում։ Բաստորեն այսպեսով էլ մենք ուզում ենք մեր ձայնը բարձրացնել, որպեսզի նրանք էլ տեղյակ լինեն։ Ժողովուրդ ջան, ես ժուրնալիստական կրթություն չունեմ, փաստորեն պետք է ըմբռնումով մոտենակ խոսակցականին, բառերին։ Ես հիմա եմ հասկանում, թե ինչքան լուրջ գործ են անում ժուրնալիստները, երբ որ ուղիղ եթերներով խոսում են։ Մալադեց նրանց, մանավանդ մեր հայրենակիցներին, ովքեր որ այս օրերին քունը չգիտեն ինչ բանա, գիշեր, ցերեկ, շաբաթ, կիրակի չունեն, աշխատում են, որպեսզի լուսաբանեն, մեզ տեղեկացնեն։ Արիցից օգտվելով շնորհակալություն հայտնենք նրանց նաև։ Գայան Պետրոսյանն է գրել, որ գգա եւ կմիանա մեր այսօրվա երթին, շնորհակալություն, բայց նորից ասեմ, որ ուրբաթ օրը Ստրասբուրգում պետք է մեծ ցույց լինի, կարող եք գալ միասին այնտեղ ցույց անենք։ Արդեն մեքենաներով երթ չի, այլ պետք է հավաքվենք մի շենքի մոտ, մենք ձեզ կտեղեկացնենք, իմ Facebook-ի էջի վրա ես կգրեմ որտեղ ենք հավաքվում, բայց իմացեք, որ ուրբաթ օրը պետք է 10-ին լինեք Ստրասբուրգում, վերջի վայրկյաններին ձեզ տեղեկացնենք։ Աստորեն փորձում ենք ստեղ հավաքվել մի վայրում, որ չկտրվենք մեկս մյուսից։ Մեր Երևանը աշխարհի ամենասիրուն քաղաքն է։ Երանի այն ժամանակ, որ ես կգամ եւ իմ Երևանում կապրեմ մշտական։ Մեծ էկրան ենք վերցրել, ժողովուրդ ջան, հիմա հակառակ կողմը ցույց է տալի։ Այս ձայնն է հիմա լսվում ամբողջ Բրյուսելում, թե ինչպես էին Ստեփանակերտին կրակելուց առաջ այդ տագնապի ձայնն է լսվում։ Նույնիսկ կան հայեր, ովքեր որ իրենց տներից են մեզի քաջալերում, շնորհակալություն ենք հայտնում այդ մարդկանց նույնպես։ Նայեք ինչպեսի էկրան է եւ ցույց ենք տալիս, թե ինչ է կատարվել մեր երկրում։
Հիմա մենք գտնվում ենք արդեն Բրյուսելում, Բելգիայի մայրաքաղաքում ենք գտնվում այժմ։ 100-ից ավել մեքենաներ կան։ We gaan richting NAVO en het gebouw van NATO. En vanuit daar gaan we naar het Brusselse parlement. En we gaan verder met onze protest om iedereen hoorbaar te maken. Met onze protest dat we niet gaan stilzitten wachten. Terwijl dat er iedere dag mensen worden vermoord. En blijf volgen en later volgt een update. Վաստորեն մեզ տեղեկացրեցին, որ հիմա պարլամենտի շենքի մոտ ոստիկանությունն է հավաքվել, ուժեր են կուտակվել, բայց ինչքան էլ ուզում են հավաքվեն, մենք խաղաղ ցույց ենք անում, մեր համար ոչ մեկին ոչ մի վատ բան չենք անում, ուղղակի մեծ էկրանով ցույց ենք տալի այն ապրումները, այն ձայները, որը որ լսում ենք մենք հիմա Հայաստանում եւ մեր Ղարաբաղում։ Ովքեր որ չգիտեն պատմություն թող սովորեն, հետո գան կռիվ անեն, թե ումն է այդ հողերը։ Սալավյովը լավ ասեց, եթե հայերը ինչ-որ մեկից խլել են այդ հողերը, կամ վերցրել են այդ հողերը, ուրեմն նույնից ենք վեկալը, մենք այդ ժամանակվանից կայինք։ Այսինքն մարդիկ պետք է մի քիչ պատմություն սովորեն, որ հասկանան, թե մենք ինչի համար ենք պայքարում։ Մենք մեր հողի համար ենք պայքարում։ Թուրքը եկել է մեզ ուզում է հանի, մենք չենք գնում, չենք գնալու, մինչև վերջի հայը կռիվա տալու տեղ։ Հիմա մենք մեր պայքարը այսպես մեքենաներով խաղաղ է, եթե պետք լինի կհավաքվենք, կգանք եւ կկայնենք մեր ազգի կողքին։ Չկասկածեն ոչ ոք։ Հիմա մենք ներ ենք դրել մեր ամեն ռեսուրսները, որպեսզի Եվրոպան քնից դուրս գա եւ լսի մեր ձայնը, մեր խնդրանքը։